Արամ Վարդևանյան։ Շնորհակալություն։ Գիտեք, հենց վերջին արտահայտած ձեր մտքից էլ շարունակեմ, պարոն Գաբրելյան։ Այ խնդիրը հենց նրանում է, որ այս իրավիճակում չպետք է լինի նենց, որ ընդդիմություն իշխանություն ստիպված լինեն իրար հետ պայմանավորվել, որոշել, կարելի ասել փող զիջման գալ եւ այլն։ Դոնթի բանաձևի հենց ամբողջ իմաստը նրանում է, որ այդ իրավիճակը կանխի։ Այսինքն չլինի այնպես, որ ենթադրենք իշխանությունից որոշակի կախվածություն ունենա ընդդիմությունը, հենց էությունը դրա մեջ, այսինքն երաշխիքը։ Ու իդե պարոն Մինասյանը, պարոն Նազարյանն էլ հետարքիր ձևակերպեցին, որ ի վերջո, նաև ելնելով ձեր խոսքերից, սա պետք է լինի կանոնակարգի կարգավորում, սահմանադրական օրենքի մակարդակում։ Արդյոք չպետք է այն լինի այնպիսին, որ ժողովրդավարության ստանդարտը մի բան էլ բարձացնի, որտեվ իրականում բաց, եթե դուք ստեղ դիտարկում եք ու այն հիմնավորումը, որ ներկայացնում եք, այս կարգավորումով չի լուծվել։ Իրականում ուզում եք հետևյալ հարցը շատ կարճ ձևակերպեմ, վերադառնալով առաջարկին, որը ներկայացվեց, միգուցե ձևակերպի, որ խմբակցության որոշմամբ նշանակվում է։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան։ Նախ ժողովրդավարության ստանդարտի մասով կարծում եմ, որ այս փոփոխությունով առնվազն նվազում չկա, առնվազն։ Ինչ վերաբերում է ձեր առաջարկին կապած նրա այդ, որ խմբակցությունը որոշի, դա էլ է քննարկելի առաջարկ, եկեք քննարկենք ուրեմն տենց, եկեք տենց քննարկենք։ Ձեր ասած տարբերակով, Դոնթի բանաձևով, եթե ձեզ պատկանում է այդտեղ, եկեք քննարկենք այդ տեսանկյունից, որ որոշենք ու այդ դեպքում խնդիր չկա, կարգավորված կլինի խնդիրը։ Բայց Դոնթի բանաձևի մասով ես ձեզ ուզում եմ եւս մի բան ասեմ, ինչ որ նաեւ հանձնաժողովում ասել եմ, Դոնթի բանաձևը միայն փոքրամասնության համար չէ։ Դոնթի բանաձևը համ մեծամասնության համար է, համ փոքրամասնության համար է։ Երբ որ մեզ հասանելի տեղում, այսինքն կլինի դա նախագահ թե տեղակալ, ես դες հարց եմ տվել, չէ՞, դուք դեմ քվյարկել եք ինչ որ պարագայում, ասել եք, որ այո, քվյարկել եք, դրանով դուք արտահայտել եք ձեր քաղաքական դիրքորոշումը նաև, այսինքն դուք ազատ եք եղել տեսանկյունից։ Մեր պարագայում, այս պարագայում ստացվում է, որ ես ազատ չեմ, ես պարտավոր եմ, բայց դուք նմանատիպ պարտավորություն չեք ունեցել։ Արձագանք։ Շնորհակալություն։ Իդեպ, առաջարկը, որը ձևակերպում ենք, վերաբերելու է թե իշխանությանը, թե ընդդիմությանը, թե այս գումարման, թե հաջորդող գումարման։ Այսինքն հիմա ենթադրենք մշտական հանձնաժողովի նախագահությունը, որը իրականացնում է կրկին Դոնթի բանաձևով ընդդիմությունը 8-րդ գումարման ազգային ժողովում, տեղակալի պաշտոնը վերապահված է իշխանության։ Եվ պատկերացրեք, դա իհարկե այս բանաձևումը, եթե ընտրենք խմբակցության որոշմամբ, դա նաև վերաբերելու է երկու, կարելի ասել, այդ իրավիճակներին։ Իսկ ինչ վերաբերում այն օրինակին, որ վկայակոչեցիք, տրամաբանությունը հետևյալն է, որ իշխանությունը մշտապես ավելի բծախնդիր պետք է լինի պատասխանատվության տեսանկյունից, նույն Դոնթի բանաձևի, նույն ընտրական գործընթացների, քան ընդդիմությունը։ Սա ընդհանուր սկզբունք է։ Իդեպ, ինքս իմ մասով, եթե հիշողությունս չի դավաճանում, ես ձեռնպա եմ քվյարկի մշտական հանձնաժողովի ձևաչափով թեկնածուին։ Չնայած խղճիս ու համոզմունքիս տեսանկյունից, եթե այդպես սուբյեկտիվ մեկնաբանեմ, դեմ քվյարկելու հիմքեր եւս ունենում են։ Ուղղակի խիղճը եւ համոզմունքը իր մեջ պարունակում է նաեւ Դոնթի բանաձևը։ Այսինքն, եթե ես իմանամ, կներեք ավարտում եմ, եթե ես իմանամ, որ իմ այդ խղճից եւ համոզմունքից է կախված քվեից, կողմ կամ դեմի, Դոնթի բանաձևը կիրացվի թե ոչ, ես նախապատվությունը կտամ Դոնթի բանաձևի իրացման։ Շնորհակալություն։ Այդ տեսանկյունից դուք ըստ ինձ մի քիչ ավելի մասնագիտական գնահատական եք տալի։ Իմ պարագայում մի քիչ կարծում եմ ուրիշ ձևա։ Ես կրկնվեմ, առաջարկը խնդրին հիմնարար լուծում տալը քննարկել է, անձամբ ինձ համար քննարկել է, կարանք նստենք քննարկենք։ Այս պայմանությամբ կրկնվում եմ, ունենք տեխնիկական խնդիր օրենքի բացի պատճառով, լուծում ենք բացառապես այս խնդիրը։ Ինչ վերաբերվում է հիմնարար լուծման, խնդիր չկա, եկեք նստենք քննարկենք։ Կարող է այս տեսանկյունից ավելի արդյունավետ մոդել են գտնում, որ առաջ կայում նմանատիպ այլ գումարումներում այդ թվում խնդիրները չծագեն։